Հայաստանի համար կարևոր է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Ազգային ժողովի մշտական հանազողովների համատեղนิստում 2024 թվականի բյուջեի քննարկմանը հայտարարեց Հայաստանի արտաքին գործերի նախարարը։ Արարատ Միրզույանը անդրադարձավ դիվանագիտական առնչագիր ունեցող երկրների քաղաքացիների համար Հայաստան-Թուրքիա միջպետական ցամաքային սահմանը բացելուն աջեցրեց օրերս Թեհրանում հանդիպելով Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Ուզում եմ լավատեսություն հայտնել, ասելով, որ Ռնվազն այն մեծ բանարվացյունը որով վերաբերում էր Հայաստան-Թուրքիա միջպետական համակայն սահմանը բացելու հատուկ խմբի մարդկանց առայժմ հա համար այն է Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի այն քաղաքացիների համար, ովքեր դիվանագիտական անձնագիր ունեն, եւ նաեւ երրորդ երկրների բոլոր քաղաքացիների համար, ովքեր տարբեր նպատակներով մի երկրից ցանկան անցնել, ասենք զբոսաշրջություն, ահա այս խումբ մարդկանց համար նախև առաջ բացել սահմանը եւ հետո արդեն շարունակել քննարկումը։ Մենք շահագրգռենք մեր 4 հարեւանների հետ Արնվազն կարկաորված հարաբերություններ ունենալու Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը խոսեց հայ-ռուսական հարաբերություններից։ Պաշտոնական Երևանը շարունակելու է զարգացնել հարաբերությունները բազմատիվ եւ բազմավոլոր կապերով կապված Ռուսաստանի հետ՝ ընդգծելս նախարարը, սակայն չհերքեց հայ-ռուսական հարաբերությունوں կան որոշ խնդիրներ։ Հայաստանին շատ բաներ չի գոհացնում ավելին որոշ երևույթներ զարմացնում են, հայտնեց նախարար Միրզոյանը։ Մենք համոզված ենք, որ այն ինչից մեր ռուսաստանցի գործընկերներն են Ա, զարմանում հետևանքի այն քաղաքականության, որը մենք տեսել ենք զանազան մեդիա եթերներում եւ այլն, եւ այլն, բայց սա երկար պատմություն է, սառանձին սա թեմա է։ Ուզեմ ասել, որ մենք այստեղ ովեբե այլ դիսկուրսում ունենք, կան կառուցողական կերպով խնդիրները քննարկել, հասկանալ, հարթել եւ բարեկամաբար առաջ շարժվել գործընկերաբար։ Ինչպես ընդհանրացիկ այնպես էլ գալիքտարում Մեր երկրի արտաքին քաղաքականության հիմքում խաղաղության օրակարգի հաստատումն է լինելու։ Նախարար Արմեն Զոյանը նկատեց այս տարին պլանավորվածի պես ճանցավ Ադրբեջանի ղործողությունները Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտման ենթարկելը բռնի տեղահանելը բարդություններ առաջացրին։ Փորձեցին շեղել հայաստանի շուրջ կայուն և անվտանգային միջավայր ստեղծելու հիմնական օրակարգից մեն համոզվում սա այն միջավայրը, որում մեր երկիրը կարող է եւ շանս ունի եւ շարունակական իր գոյությունը ապահովել եւ նաեւ զարգացումը իր կրկին շարունակական եւ սփռնալիկներից են խոսում, բայց ուզում եմ նաեւ նշել, որ կան նաեւ Ահրելի շոշափելի հնարավորություններ, բայց ուզում եմ կրկնել, որ ճանապարհ անցնում է մի միայն խաղաղության ճանապարհով։ Հոկտեմբերին Գրանադայում 4 երկրի ղեկավարների եւ Եվրոպական խորհրդի նախագահի հանդիպման արդյունքում ընդունված համատեղ հայտարարությունում, որին չմասնակցեց Ադրբեջանը, ըստ Միրզոյանի արտացոլված երկառատեվ կայուն եւ արժանապատիվ խաղաղության հիմքերը, որոնք ուղێنیշեն նաեւ Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության պայմանագրի համար։ Արտակին գործերի նախարարը հիՇեցրեց հիմնական սկզբունքները, որոնցից առաջ տաբալ միմյան տարածքային ամբողջականության ճանաչումն է։ Այս նպատակով է որ նշվում են երկու երկրների հանրագիտարանային տարածքային տարածքային մակերեսները 29800 եւ 86600 համապատասխանաբար։ Սա այն տարածքներն են, որոնք նաեւ ըստեյցյան Եղել են Հայաստանի նաև Ադրբեջանի խորթային ժամանակաշրջանում եւ այնուհետեւ Ալմաթայի հրչակագրով երբ բոլոր նախկին խորթային սոցիալիստական հանրապետությունները պայմանավորվեցին որ միմյանց միջև խորթային շրջանում գույություն ունեցած ադմինիստրատիվ վարչական սահմաններ այժմ ճանաչվում են որպես միջպետական սահմաններ Մյուսսս բունքը տարածաշրջանի ինտակառոցվածքների ապաշրջափակմանն է վերաբերում։ Հայաստանը ոչ միայն դեմ չէ, այլև շահագրգռի է ինտակառոցվածքների ապաշրջափակմանը, Շաշտես Միրզոյանը։ Մենք շատ բարձ և ընկալելի և ընթունելի ապատկերացումներ ունենք են են այս գործընթացի մասին։ Բոլոր այն ինտակառոցվածքները, որոնք պետք է ապաշրջափակվեն, а եւ օգտագործվեն հարևան երկրների կողմից, այսինքն մենք իդենցը, իդենք մեծ ենթակառուցվածքները, բոլոր այս տեսի ենթակառուցվածքները պետք է շարունակեն գործել այն երկրների ինքնիշխանության եւ իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ եւ այստեղ երկիմաստությունները եւ եվ այլևալյուսները չեն կարող լինել, եւ նաեւ պետք է ապա շրջափակվեն ենթակառուցվածքները։ Փոխադարձության հավասարության սկզբունքի հիման վրա 3+3 տարածաշրջանային ծովաչափին ու դրան Հայաստանի մասնակցությանն նախարարն անդրադարձավ խորհրդարանականների հարցերի համատեքստում։ Միրզյանը չհամաձայնեց այն տեսակետի հետ, որ այն երեք փոքր եւ 3 մեծ երկրների քննարկում է։ Կհիշեցրեց, որ այն առնվազն 5 պետական ծովեր ներկայացուցիչների հանդիպում ու քննարկում է, իսկ Հայաստանը մասնակցում է, քանի որ կարևորում է տարածաշրջանային համագործակցությունը։ Նախարարը վերահաստատեց, Հայաստանը պատրաստ է դառնալ խաղաղության խաչմերուկ։ Մ մենք առաջարկել ենք հաղորդցան կազմ հաշմեր ու մենք գիտակցում ենք ինչ ենք առաջարկել եւ մենք իսկապես ուզում ենք որ զաննազան ենթակառուցվածներ, կոմունիկացիա, ընդհանրապես են, արևելքն ու արևմուտքը արևմ կապվեն իրար առստրական տնտեսական առուով իսկ դա կապերը բազմաթիվ են այդ թվում նաեւ հայաստանի միջոցով եւ հայաստանի տարածքով եւ հյուսիսն ու հարավը կապվեն իրար այդ թվում նաեւ հայաստանի տարածքով վստահաբար մենք դրանից միայն շահելու ենք մենք պատրաստ ենք մենք շահագրգռված ենք եւ ուրախությամբ ասեմ որ չնայած հաշված օրերը մինչ մենք այս անունով այս ծրագի մասին խոսում ենք բայց արդեն ձեր ասած հետաքրքրությունը կա Հայաստանը շարունակելու է իր բարեկam պետությունների Վրաստանի եւ Իրանի հետ համագործակցությունը։ Հարավաննարի հետ արդեն իսկ կան կյանքի կոչված, ընդհանցի մեջ գտնվող ծրագրեր, միջակրթնախագծերն քննարկվում են։ Ավելացրել է Արարատ Միրզույանը։ Ակտիվ շարունակակվելու է նաեւ բազմամոլորտ համագործակցությունը եվրոպական միության անդամ երկրների, այդ թվում Ֆրանսիայի հետ։ Տեղերն ունենումը մշտապես փոխադարձ բարձր ստիճան ապաշտոնյաների այցեր, խոսակցությունը շարունակական է եւ Եվ եւ այդպես էլ շարունակելու եմ մնալ, մենք շարունակելու ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ։ Ուզում եմ հատուկ ընդգծել Եվրոպական միության քաղաքացական դիտորդական առաքելության դերը նաևինչ այսպա Հայաստանի հարաբերության ճանմանային կայունության եւ անվտանգության գործում։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք բացահայտում ենք, եթե ասած, հա պայմանականորեն բացահայտում ենք նոր հարթակներ, նոր որ ուղղություններ Եվրոպական միության հետ համագործակցան, օրինակ քաղաքական եւ անվտանգային երկխոսությունը։ Հայաստանի գլխավոր դիվանագետն առանձնացրել է վիզաների ազատանցման երկխոսության մեկնարկը։ Խոսեց նա Հնդկաստանի եւ Չինաստանի հետ հարաբերությունների մասին՝ նկատելով, որ Հնդկաստանի հետ հարաբերությունների զարգացումը հարապարակային են, կլինեն նոր ուղություններ, իսկ Չինաստանի հետ Հայաստանը շահագրգռված է ուղիղ չմիջնորդ tavրված գործընկերեն հարաբերությունների զարգացմամբ։ Արաջիկայəm Հայաստանը Լյուքսեմբուրգում դիվանագիտական ներկայացություն կբաց նա աշխատողական նամակով տեղեկացրել է, է որ մտադիր է հաջորդ տարվա առաջին կիսամյակում ռեզիդենտ դեսպանություն հիմնել Երևանում։ Անշուշտ մենք էլ ցանկություն ունենք Կորեայում Սեուլում վածել ռեզիդենտ դիվանագիտական ներկայացուցչություն, կարծում ենք որ այո մեծ ներուժ կա Հայաստան-Կորեա հարաբերություններում եւ դեսպանացան ծածումը փոխադարձաբար երկու մայրաքաղաքներում կնպաստի որ այդ ներուժը ավելի լավ իրացվի Լյուքսեմբուրգում ենք ծածում դիվանագիտական ներկայացուցչություն Անդիմադիր Հայաստան խմբակցության աջակցող Քրիստինե Վարդանյանը նախ իշխանություններին մեղադրեց Հայաստանի ինքնիշխանության կորստի համար ապանախարարիծ հետա քրկրվեց թե Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքից քանի քառակուսի կիլոմետր տարածքը օկուպացվել Աս աջակցող իշխանությունները ջանք չեն խնել համոզելու որ Արցախի օկուպացիաը գլխավոր խնդիրները վերացել են ինչը հնարավորություն է ստեղծել Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու Երկրորդ թեզը որը Էլի Պետական Մակարդակովը Ուիշխողուշի Մակ զրդ քառավարությունու ճան... ժամկետի խնայում համոզելու որ հնարավոր է եվրոպական խորհրդարանում ծափողություններով կամ տարբեր պաշտոնյաների թվիծներով հայտարարություններով ապահովել անվտանգությունը 5 տարի է ամբողջական իշխանություն եք ու Որ երկրների հետ էս պահին նոյեմբերի 3-ի դրությամբ 2023 թվականի ձեռք բերվել կոնկրետ պայմանավորվածություններ, մեր անվտանգության ապահովման ուղղությամբ ու այն տարերը, որոնք մեր անվտանգության բաղադրիչն ցածակայման դրանց լրացման ուղությամբ։ Միրզոյանը հակադրեց իշխանության նկատմամբ անդիմության ատելությունն այնքան մեծ է, որ որոշ իրողություններ չեն տեսնում։ Գործորդեց Հայաստանի ինքնիշխանական կորստի մասին գործողությունների կոնկրետ օրինակ բերել, ինքը թվարկեց մի քանիսը։ Ագմկահարույց գործարկներ, որը Հայաստանը, որոնցով Հայաստանի Հանրապետությունը ընդհանակառուցվածքների, չգիտեմ ինչերի, մի զգալի մասը տվել այլ երկրների կամ երկրի, հասկանում եմ որոշակի նաև հարցի մեջ, սա դրանք կա ինձ ասել ավելի քան օրինակ ես գուզենայի ասել, բայց եկեք մի օր նստենք կամ թող անկախ փորձագետները նստեն վերլուծեն, այդ ու մօրոքային քննիշ քաղաքացիական կորուստ ունեցել եւ ու մօրոքային քննիշ քաղաքացիական ամբարապնդում ներում Օրինակ նայev, երբ որ ինքնիշառությունը վերջի վերջո հանգում է կրվելուն, ասենք, հա, դուք կարողանա սպաշտանել, քո տարածքը կող ինքնիշառությունը եւ հետեւաբար նայev օրինակ զենքերին եւ սպառազինությունների մատակարարումների Եկեք նայենք եւ դրանց դիվերսիֆիկացմանը, եկեք թող վերլուծենք մենք կամ անգամ փորձագետները, թե ո՞ մորոք Հայաստանը ըղել ավելի ինքնիշխան կամ առնվազն էական տեսանելի կոնկրետ քայլեր ձեռնարկել ինքնիշխանության իր ինքնիշխանության ամրապնդման ուղղությամբ։ Հեղնանքով նշում եք, որ մենք չենք կարողանում зерկ զերկ, զերկ, զերկ բերել, մենք կարողանում ենք ձերկ զերկ բերել անհամեմատաբելի եւ անհամեմատ ավելի շատ երկրներից քան ձեր քաղաքական կուսակցությունը կհանդգներ կամ կերազեր ամենապայծառ երազում, այդպիսի գործարքներ անել գնալ տարբեր երկրներ եւ եւ խնդրել։ Չէ, սովոր էիկ եւ այդպես էլ արկը եւ համակերպված էիկ, որ պիպետկով կաթացնեն ունքան զենք, ինչքան պետք է եւ չկաթացնեն ունքան զենք, երբ որ դրա կարիքը չլինի, որպեսզի այդ եղել Հայաստանի հանրապետությունը հաշվարկված կերպով ծնկի βέρվի եւ եւ գործի դրվում այլ սցենարներ Ինչ վերաբերում է ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող հայկական տարածքերին, Միրզոյանն ասաց. 1990-ականներից Հայաստանն ունի ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներ շուրջ 200 քառակուսի կիլոմետրի մասին է հայտնել։ Հարց ու պատասխանը վերածվեց բանավեճի։ Ձեզ ինչ որ հարց են տալի, դու կանցած գնում եք կամ պիպետկայի կողմ կամ գնում եք ինչ որ բանի կողմ, շփիոնության ու բանի։ Ինչ որ խնդիր կա, թե։ Միջամտեց նիստնախագահողը։ Ուզում եմ ասեմ, այդ լավ նայեք Ձեր։ Կոո գրպանը ուզում եք եկեք գնանք իրար հետ հանձնենք թեստեր ու տեսնենք որ գրպանում ինչքան ցարապես ապացուցվեց Վրդադառնալով երկրի գլխավոր ֆինանսական փաստաթղթի քննարկմանը նախանշված 5 ծրագրերի իրագործման համար արտակին գործերի նախարարությանը 2024-ին կհատկացվի 16 միլիարդ 616 միլիոն դրամ, որը 504 միլիոն դրամով ավելի է նախարարության 2023-ի բյուջեից։ Անի Օհանյան Աշոտ Խաչատրյան լուրեր